Երևան Դավիթն է։ Այսօր ես ու քույրիկս անելու ենք մեր երկրորդ բնագիտական փորձը։ Դրա համար մեզ պետք է ափսե, կոպեկներ, քիր, լուցկի, հնարսոք և բաժակ։ Նախ և առաջ պետք է այս սոկը լցնենք ամանի մեջ։ Հետո դնենք կոպեկներ, հետո վարենք լուցկի, մի քանի հատ, երկու լուցկի վարենք, ու փագենք։ Հաջողություն ձեզ եպրեմ։